Այս կինը, լինելով լրիվ տրամպիստ եւ երկար ժամանակ բավական սխալ հիմար բաներ ասելուց հետո, հանկարծ ողնաշար գտավ եւ, կներեք, ողնաշար գտնել նշանակում է հանկարծ սկզբունքներ հայտնաբերեց իր մեջ եւ կանգնեց, ասեց՝ բավական է, այլևս չեք կարող այդ անել, պիտի բացեք այդ ֆայլերը եւ ցույց տաք ով ինչ ա եղել։ Բայց այնքան գործը հասավ, որ ինքը էլ չդիմացավ այդ ճնշումին, այսինքն տրամպիստները այնքան ճնշեցին իրեն, որ ինքը ասաց՝ օքեյ, լավ, ջանամ, ես էլ չեմ կարող շարունակեմ սենց, հունվարի 5-ից ես դուրս եմ գալիս Կոնգրեսից։ Այսինքն, իհարկե, այստեղ ուրիշ բան էլ կա, հունվարի 5-ից դուրս է գալիս, հո չի գնում տանը նստի գուլպագործի, հա, ինքը շարունակելու է աշխատել այդ բնագավառում, այսինքն շոու է ունենալու ինտերնետում, տարբեր YouTube եւ այլն, եւ եթե ոչ հեռուստացի վրա, որտեղ ինքը կշարունակի ասել իր կարծիքը, ինքը կշարունակի հետևորդներ ունենալ եւ շատ հնարավոր է շատ ավելի փող աշխատի, քան թե Կոնգրեսում երբևէ կաշխատեր, պահելով իր կոնգրեսյան թոշակը եւ այլ եւ այլն։